Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինքիս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսցե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինքիս երկրի, Լսած մեր հանապազոր, դուր մեզ այսօր, Եվ թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողում մերոց պարտաբանած, Եվ մի տանիր մեզ իփորձություն, Այ պրգյազ մեզ իչարե, զիքոյի արքայություն և զորություն և պարք հավիտյանս ամեն, հոգվոց տանգուցելոց Քրիստոս աստված արահանգիստ և ողորմություն, և մեզ մեղավորած շնորհիաս թողություն հանցանած։ Եվ ևս խաղաղությանս Տեր աղաչեսուք, վաստանգուցյալ հոգվոց աղաչեսուքս փրկիչն մեր Քրիստոս, զիզլոսան դարդարսն դասեսսե, ևս մեզ կեցուսե, Նորի ողորմության յուրով, ամենակալ Տեր Աստված մեր կեցո և ողորմյա։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս, որդի Աստուծո անոխակալ և բարեգութ, գտա արարչական սիրովդ ի հոգիս համորեն ընջեցելոց ազգիս Հայոց, ևս առավել հիշյատեր, ըս հոգիս յուրավոր զոհից երկրորդ աշխարհամարտի, այլև ըս հոգիս Հայք հաջորդյած, որ ետունս կյանս յուրյանց վասըմ պաշտպանության հայրենյած։ Հիշյա, որ մեծի գալստյան արքայության քո, արարժանի ողորմության, քավության և թողության մեղած։ Դասավոր յալ բայձարացոն ծուրպս քվաճակողման դասուն, զիդու եստեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենթանյայց և մերելոց, և քեզ վայել է փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Աչտեք վեք։